Դե այսպես շարունակում ենք մեր ելույթը, պատկերացրեք հաջորդ համարը, իրավիճակ սաունայում։ Տանջվում է հոգիս, որ չկաս կողքիս, այրվում եմ ես, չեմ կարող այսպես, ուզում եմ քեզ գրկել խենթի պես, հաստատ գիտեմ, դու էլ հենց ինձ պես, սպասում ես ինձ, տանջվում խենթի պես, հավատա տղա, տաք համբույր։ Նայ մեզ ինչ ես բերում։ Մենք ընկերներով եկել ենք սաունա, ուրեմն պիվա 3 հատ, 3 հատ բակալ, 3 հատ բացիչ ու մի հատ զուբաչիստկա, 3 մասի բաժանած։ Այո, կնիկս ա զանգում, կնիկս ա զանգում, մորս սարև հեսե իմանալու ա, որ եկել ենք սաունա լրփազգիների հետ։ Արա, արա, վայ, հորս սարև, էս ինչ անեմ հիմի, ես զանգում ա, վայ, ապե, կլեպ, կլեպ։ Արա ընկեր, կնիկս ա զանգում, արագ արի, արագ ասրա։ Ապե լավ, ապե կնիկս ա, ապե նոր կնիկս էր զանգում, ընկեր։ Ապե դու ասի, չէ՞, եթանք սաունա։ Մի հատ հանգստացի, Մեսրոպիկ, ինչ է պատահել։ Ապե դու ասի, չէ՞, եթանք սաունա, ախպեր։ Այ ես ասի, ընկեր ջան, ինչ ես վախում, կնիկ մնիկ ես խառը, ընկեր ջան։ Ես երբ վանից դառար պադկաբլուշնիկ, ընկեր ջան։ Սետ որ շարունակի մեջքիդ կոշիկի դարակ ենք հավաքելու, ընկեր ջան։ Ախպեր, կնիկը զանգում, ախպեր։ Հեսա կջոկի, որ լրփաաբրազների հետ ենք, ախպեր։ Արա, ընկեր ջան, թող իմանա։ Ախպեր, ապե, արա դու, արա ես սենց ես խոսում, ապե դու ես չեմ ջոկում, իմ կնկան չես հիշում, հատ հիշի իմ կնկան։ Մեսրոպիկ, դու ինձ ընկեր տղա ես, ապեր։ Ես ասենք կյանքում ինձ թույլ չեմ տա քո կնկան հիշեմ, հա, ախպեր։ Արա, է դրա համար չեմ ասում, այդ մոմենտով չեմ ասում, կլեպ ես, Մեսրոպիկ, քեզի քթի իմ օրոք, հա, ապեր։ Արա, կլեպ, դրա համար չեմ ասում, ախպեր, ասում եմ, ապե, հիշում ես, որ գնացել ենք բոլինգ իրար հետ։ Հա, ապեր։ Հիշում ես, որ բոլինգից մի ժամ ուշ եկանք տուն, հիշում ես ինչ արեց կնիկս, հիշում ես ինչ արեց կնիկս։ Վայ, հորս արև զանգում, ապե։ Վայ, մամա ջան։ Ապե, վեկալ, չէ, մի վեկալ։ Վեկալ, վեկալ ու մի վեկալ։ Ապե, Ապե, ինչ բան ա։ անենք։ Ապե, պիտի բան անենք, ապե, պիտի կրուտիտ անենք, ապե։ Արա, անգեր, էնի չի հավատա, դու էն դրան չգիտես, ապե։ Ապե, ասում եմ, բան անենք, ապե, ասեմ, վեկալ եմ, ասեմ, կլեպեն զյանը տելևիզոր ենք նայում։ Արա, ում ես խաբում դու քո կնկան, ընկեր ջան, չես ճանաչում, արա, էնի։ Ապե, կհավատա, քցի շատից ես է գիտեմ, ընկեր։ Ասում եմ, զանգեմ, ասեմ, բան ենք անում, կլեպեն զյանը տելևիզոր ենք նայում, պրոստը պիտի տելևիզորի ձեն հանվի։ Կհանես տելևիզորի ձեն։ Լավ չես, մի հատ պայքարի կոդ եմ, ընկեր ջան։ Ընկեր ջան, Ապե, հանգստացի, ապե։ Ապե, որ, արա, որ չջոգի, որ էս լրփազավրների հետ ենք, ախպեր։ Բայց Ապե, բան անենք, ապե, եթե դու չես հանի, ապե, ով, մեկին պետքա կանչենք, որ հանի, ապե, տելևիզորի ձեն հանի, ապե։ Գվեն, ապե, դու հեռախոս, ապե։ Ապե, վեկալ զանգի, օրես Արի, ինչ եմ ինչ ես տալի, տա, դու արա, ես ապե, ինչ արա, ես։ զանգի, ապե, զանգի Գվենին, ապե։ Վերջում ինչ էր, 34։ Հա, ապե, զանգի լե։ Էնի մեր համար կանի, գիտես, չէ՞։ Հա, ապե, էնի մեր համար, ապե, բայց էնի կանի մեր համար։ Այո, արա ախպերը Տիրանն էս մի հատ ասենք ծանր պահի օգնել ա թանկ խորհրդով, որ ասենք էնի կանի, էլի ախպեր ջան։ Ապե, ես ոնց չէ, ես ոնց։ Գվենիկ։ Հա, կլեփ ջան, հա, բարի օր, ախպեր։ Ալո, Գվենիկ։ Հա, բրատ ջան, բարի օր, կլեփ ջան։ Ապե մի հատ գաս։ Ախպերս, ճիշտն ասած, Մոսկվա եմ ես մի տարի ա։ Պապայի հետ ստե ցեմենտի գործ ենք անում, էս ուզբեկների հետ հազիվ լեզու ենք գտել, ախպեր, մահաներից կամաց-կամաց գործերներս առաջ ա հետում, ես էլ լտից ապե դե թռա այդ բանակի մոմենտներն էր, քյասար 27 տարեկանից հետո մի երկու տարուց ձևա նոր գամ, ապե, ստե չեմ, էլի Մոսկվա եմ, ապե։ Գվեն հորս արև արի։ Արա լավ էլի կլեփ արա։ Գվեն ջան, մի հատ բարձրացի մեր մակարդակին, էլի ապե։ Ինչով ребят, արա, նատուրի գործերս թողել եմ, եկել եմ, ինչ կարևոր մոմենտ։ Ապե, մի պադեշկի մոմենտ կա էլի, մի պադեշկի մոմենտ կա էլի։ Ինչ ա, ախպեր, ասեք, շոկ եմ։ Ախպեր, հիշում ես, չէ, որ ասենք պահ կար, որ ասենք, նո, խոսքի ցանկալի պահ չէր, կարա կյանքում լինի, որ ասենք խոսքի ախպեր ջան, քո ատամը ցավում էր, հիշում ես, չէ՞։ Արա հորս արա, վերևի 8-ը, ապե, ոնց չեմ հիշում, ապե, մեռնում էի ցավից, արա։ Գվենիկիս ասեմ, ախպեր ջան, երբ որ ասենք քո ատամը ցավում էր, ու դու մի օր ասացիր, ախպեր, ուզում եմ գնամ բժիշկի, ասիր, չէ՞։ Ասի, ուզում եմ գնամ բժշկի, ախպեր, Հիշում ես, որ ախպերս, ես չալարեցի, էլակայնա ու ասի ճիշտ ես անում, ախպեր։ Հա, ախպեր։ Ապե հիմա նույն ձևի պադեշկի թեմա էլ մեր մոտ ա, էլի, մեռնեմ են Ստալիշնի փոշուտ, ընկեր ջան, որ արա նույն պադեշկի թեմա Անդրկովկասի եղբայրներին ա պետք, մեռնեմ Ախպեր, բայց ի՞նչ ա պետք անել։ Ախպեր, ոչ եմ, ապե պիտի տելևիզորի ձայն հանվի, Գվեն։ Արա կայֆավատ է կլնում, արա, չեմ ժոգում, ախպեր, արա։ Կայֆավատ է կլնում, ախպեր, արա։ Ապե, կնիկը զանգել էր, ապե նոր հեսա կրուտի տարվենք, ապե զանգում ա, ապե, զանգում ա, ապե, հենա նայ կնիկը զանգում ա, ապե, ապե տելևիզոր, ալյո, ալյո, հա, ընկեր ջան, հա, ապե, բանցի, տելևիզոր ենք նայում կլեպես տունը։ Դու չես Ինչ ենք նայում, ինչ ենք նայում։ Սիմբա։ Սիմբան, Սիմբան ենք նայում։ Ինչ, ախպեր, ես չեմ երգի, արա։ Ես չեմ, ախպեր։ Ոնց ու պիտի տարա։ Ոնց ու պիտի տա, ասում պիտի տա։ Երգի մի բան, ապե, ապե մի բան արեք, ապե մի բան։ Սիմբա երգեմ, ախպեր։ Ապե հորս արև երգի։ Ասինքն ուրիշ ինչ կարանք մենք անենք, մուզիկ ենք նայում, Ասրտիս անոր, այն զարկերակ թթվածնով հարոց։ Արա մեռնեմ ձեզ, վիրուչա տարեցիր, աղբորը վիրուչա տարեցիր։ Տռ, տռ, էսո։ Ապե էսե հորողբերս է զանգում։ Ապե հորողբերս էլ ասել եմ բան եմ, թռնում եմ Կրասնոդար։ Կապլուկներով ընկեր։ Արա չէ, արա, ապե մի հատ սամոլյոտի ձեն։ Ladies and gentlemen, next flight is going to Հա, օպա ջան։ Հա, սամոլյոտի մեջ եմ, թռնեմ Կրասնոդար կզանգեմ։ Temperature is our boarding now 65 Celsius degree, and now have a good flight. Thank you. Всё, կզանգեմ։ Ապե, Արա ախպեր, գժի տեղ ես դնում։ Արա էսի մորքուրս է զանգում, ընկեր, մորքուրս է զանգում, իրանը ասել եմ մետրոյի մեջ, հա մորքուր ջան, մետրոյի մեջ եմ, մետրոյի մեջ եմ, Չէ, արդեն անցել եմ ձեր կանգառը, մորքու ջան։ Հաջորդ կայարանը Սասունցի Դավիթ։ Չէ, ասում եմ, անցել եմ ձեր կանգառը։ Է, ասում եմ, Սասունցի Դավիթ։ Է, ասում եմ, Սասունցի Դավիթ։ Հաջորդ կայարանը գործարանային։ Ահա, ահա, մորքու ջան։ Արա, մերսի ցավ, տռ, տռ, արա, էս է զոնքաջս, արա։ Ինչ ա, արա, զոնքաջս, մի բան խփի։ Ապրել է մի վայրկյան, ախպեր, մի վայրկյան էլը։ Ինչ աղջի։ Ինչ, ինչ։ Չէ, զանգ ես էլ ինձ, դա Ասի բարո։ Նատուրի ապ։ Փակ համարից ապե։ Փակ համարից են զանգում։ Վեկալ տեսով ա։ Ապե հազարդ պարքատերն են, ընկեր։ Մի հատ վեկալ տեսով ա, էլի գվեն, գվեն, մի հատ վեկալ տեսով ա, էլի ընկեր։ Մի հատ տեսով ա, էլի ընկեր։ Ալո։ Ա, ինքը ստե չի, ով ա։ Կնիկը տա բամբուղ է։ Հա, կյանք ջան։ Չէ, ես չեմ չորե քո մորը։ Չէ, կյանք, երևի սխալ ա զանգել։ Դավայ, դավայ։ Всё, ապե, լավ, արա, մերսի, ախպեր։ Մեսոկի կանջը տի ապել է մի հատ քթիկ է սայուզի մասշտաբով, ընկեր։ Արա, ընկեր, նատուրի սենց չի լի, ախպեր, եկե հասել եմ Ռուսաստան տեղից, քելեք մի կտոր հաց ուտենք, արա։ Ապե, ճիշտ է, եկեք մի կտոր հաց ուտենք, ապե։ Քելեք, ախպեր։ Ապե, Ապե մի վայրկյան, ապե պապաս, ապե։ Ապե քեզ են զանգում, հիմի պապան, ա։ Ապե, ապե շանսոն երգի, շանսոն։ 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 Հա, պապա ջան, ցավը տանեմ։ Ես ինչ շանսոն, հորս արել։ Ես Мама, ради бога, я ни капли не пьяна. И не одинока, и не просто влюблена. Пропадаю я. Пропадаю я. Мама, вытри слезы, а иначе мы в беде. Глупые вопросы, что я делаю и где. Пропадаю я. Пропадаю я. Ночами пропадаю я. Սաունայում լրված ենք, ցավը տանեմ տղեկով։ Էս աղջկեք դե գալու են, մեռնեմ ջանիդ, հեր ջան, ես կարմրացնեմ, կգամ քեզ կերկրպագեմ, ցավը տանեմ, լավ, լավ, հեր ջան, լավ։ Մարանգեր, չջոգինգ ընկեր, եթե պիտի սաղ ասեր, որ դե ենք հորդ էլ խի ենք երգում, ախպեր։ Կայֆովա, տեսել եմ, ախպեր, չեմ ջգում, կարող ա կլով ունենք ստե, արա քո համար, ընկեր ջան։ Արա, ախպերս ատեցը սիրում է շանսոն, ընկեր, պրոստը։ Ոնց արա, ատեցը սիրում է, հրավիրի այդտեղ մի նստենք նորմալ, լսենք, ոչ թե երգենք կապիկի տեղ, ես նստել եմ, ախպեր ջան։ Ծանր պայ քեզի, ապե։ Որ ախպերս, ես էնցի բես եմ ծանր։ Արա, մաման ա զանգում, Ամեն դեպքում կարանքում ենք, հավաքվենք, հա։ Արա, մաման ա զանգում, ապե, մամա։ Արա, ախպերս, բայց այդ հարցը Հա, տես մամ պիտի ջան։ լուծում ստանար, կլե։ Հա, Ուզում ես դուս գանք, դուսը ինչ եմ խոսանք, անում։ կլե։ Գվենին բառերը դուսը չի Հա, ճիշտ է, ջոգի, սերիալ եմ նայում, մամ ջան։ Հա, սերիալ եմ Բայց նայում, ասենք, ճիշտ է, կլե, ջոգի, նույն մամ մոմենտը կարար մեր հետ ընկնել, կլե ջան։ Ապե, մերսի, ախպերներ ջան, քաղցր ախպերներիս, մերսի։ Ինչ այլը։ Ապե, մերսի, վիրուչատարիկ, լավ խաղացիք, ապե։ Լավ խաղացիք։ Սո, հելանք, ապե, ախպեր ջան, հելենք հաց ուտենք։ Հելն ենք, ախպեր ջան, Հելեք, ուր դե, հելն ենք, հելենք, հաց մենակ ուտենք։ տռ, տռ, օրա տատին արա։ Արա, լավ։ Օր էլի մարդ մնաց, տենաց, որ ինձի չի զանգել։ Արա, տատիդ խի է զանգում, սաունա Ապե, է։ մի բան երգի, սաունա չի զանգի, ձեռիս ա զանգել, էլ մի բան երգի, ապե։ Հələ մի բան երգի, ապե, հորս արա մի բան երգի։ I remember when, I remember, I remember when I lost my mind. Ատա ջան։ There was something pleasant about that place. Մեռնեմ Even ջան։ an emotional echo in so much Ատա ջան։ space. Արա մեն Պետրի համերգին եմ, տա ջան։ Ooh, there you are there, without care, and I wonder that I'm feeling coming and coming now. Հեռախոսը համարը տա, կասեմ, տա, ոչ, I just knew too much. Ախպերս, արա, ախպերս, մերսի, ցավը տանեմ, լավ էլ արիր այդ գյադու ձևերը։ Ցավը տանեմ։ Ապե, հելենք հաց ուտենք, սոված եմ, թռել եկել եմ, ախպերս, ուր հետ, Արա։ Արա, քետ։ Ապե ընկերուհիս ա։ Ասում եմ ընկերուհիս սիրած է սա, էլի։ Հետո՞։ Սիրած է սա, ապե։ Ապե իրանի ասել եմ, որ թատրոն եմ եթում։ Դու էլ իմ աղջիկը չես։ Հայրիկ, մի խոսիր այդպես ինձ հետ, ես սիրում եմ Ջեֆրիին և կամուսնանամ նրա հետ։ Դու չես հասկանում ինչ է նշանակում իսկական սերը։ Դու արդեն 2 տարի է Դոլորեսի ընկերուհին ես, և Ջեֆը քեզ խաբեց, դու էլ իմ աղջիկը չես։ Ես կգնամ տնից։ Ապե մի Մի խառնվի։ Դու էլ իմ աղջիկը չես։ Ես կգնամ։ Ապե, մի վայրկյան, ապե, SMS ա գրե, ախպեր, չի զանգում, SMS ա գրե, արա, օրս արա։ Արա, դրե թատրոն են խաղում, ախպեր, օրս արա։ Արա, բաս, անգեր ջան։ Արա, մի քիչ տղա եղի, արա։ Ինչ արա։ Մի քիչ տղա եղի, արա։ Ինչ արա։ Մի քիչ տղա եղի, ընկեր, արա։ Պատկաբլուշնիկ հո չես արա, կնիկդ ա զանգում ա, ասա սաունա եմ գնացել։ Աղջկեկի հետ եմ, ինչ արա։ Սաղ կյանքդ ես միշտ տենց եմ անում, ինչ ա, զանգ ա գալի։ Ալո։ Հա, կնիկ։ Հա, սաունայում եմ ընկերներով ու աղջկեկի հետ, հետո։ Հələ սրա դուխ արա, օրս։ Ուզում ես գաս, արի ավելի հետաքրքիր։ Ասա դու գա։ Նայ ոնց ուզում ես, ես ստեղ եմ այսօր։ Այ, հորս արա։ Արա, նորմալ ձեզի պահեք, արա, արա, հորս արա։ Ապե, բա իմ հեռախոսը ինչ է, լավ։ Եկա, լավ։ Մի քիչ տղա է, արա։ Ես չի եմ ինգեր։ Արա, գժվել ես, արա, ես ինչ ես անում, գվել չո։ Ապե ճիշտ է, գվել ես, ինչ ես անում, արա։ Քեզի տղու պես պայ, Յանի, դու քո կնգա հետ այդ ձև ես խոսում, ընկեր։ Միշտ։ Արա, տռ, տռ, ըհը, այդ ով ա, Արա, ով ուզում անի, ընկեր ջան, արա։ Ապե կնիկս ա։ Դե բա վեկա դուխովնի։ Այ մամա ջան, արա։ Դուխավիկ, դե վեկա։ Բե։ Այ։ Հա, կյանքը։ Բանը, երեխեքով նստած ենք, նենց հավես է։ Բանը, ինչ ենք անում, ինչ ենք անում, մեր վերջին զանգն ենք նայում։ Մեր վերջին զանգն ենք նայում, հիմա էն որ երգում ենք դասարանում։ Վերջին զանգ ո՞նց, վերջին զանգ երգն ենք հիմա լսում, նայում, հա, հեսա տես, հեսա միացնեմ, հեռախոսը մոտիկացնեմ, տելևիզորին նայում, մեր վերջին զանգն է։ Գնաց, լայ։ Վերջին զանգ, վերջին զանգ, վերջին բան, վերջին ղանջն ես դու, մեր վերջին զանգ։ Լսում ես կյանքս։ Սերի բջղեք պատրանք, մեր վերջին զանգ։ Այսօր առավոտվանից տեղ նստած ենք, մեր սիրելի, դու դասխեք, դու դասխեք, միս մարգուշ, միս մարգուշ, քեզ սիրել ենք մայր անուշ, կլինես դու մեր կողքին, կհանես մեզնից չարություն, մեզնից չարություն։ Հեռանում, հեռանում ենք մեզ, կպահենք շատ և շատ ձեր մորը, դուք մեր երկրորդ մայր, իսկ ձեր մայրը մեզ երկրորդ տատի, իսկ մայրը մեզ երկրորդ տատի, երկրորդ տատ, երկրորդ տատի։ Ապե, կգամ, կգամ, ես գնացի հորս արա, ես գնացի հորս արա։ Ապե, ուր ես էդու մի։ Արա, ես եք, ապե, կնիկս, ապե, կնիկս։ Ապե, չի զանգում, գալիս ա։ This is the way you go, even though they'll let you down. Սա Շնորհակալություն, այսօր նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ կրկին Շանթի եթերում։